Օգոստոսի 7-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը երրորդ զորամիավորման ղեկավար կազմին և ենթակա ստորաբաժանումներին է ներկայացրել զորամիավորման նորանշանակ հրամանատար գնդապետ Ալեքսանդր Ցականյանին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը բարձր գնահատել գնդապետ Ցականյանի ավանդը բանակաշինության և հայնիքի պաշտպանության գործում, համոզմունք հայտնելով, որ զորամիավորումը նորանշանակ հրամանատարի գլխավորությամբ լիարժեք կկատարի իր առջև դրված խնդիրները։ Նախարար Կարապետյանը միաժամանակ խստորեն հրահանգել է կասեցնել Հայաստանի սահմանահատելու հակառակորդի բոլոր փորձերը։ Հակառակորդը ոչ մի ձև չպետք է նույնիսկ մտածի ներթափանցել մեր տարածք, դա ձեր խնդիրն է։ Դրա համար կորպուսի հրամանատարը և զորամասի հրամանատարները, ստորաբաժանումների հրամանատարները, սկսած դիրքի հրամանատարից ունեն բոլոր իրավունքները, կիրառել բոլոր միջոցները մեր սահմանները պաշտպանելու նպատակով։ Միևնույն ժամանակ մենք ոչ մի ձև չենք ուզում ոչ մի ուղղության վրա սրացումներ, բայց եթե փորձեցին ներթափանցել մեր տարածք, ես բոլորիդ հրամայում եմ կիրառել բոլոր միջոցները, որ այդ միտումները հաջողության չհասնեն։ Աշխատանքային այցի ընթացքում Արշակ Կարապետյանը եղել է նաև զորամիավորման ենթակա զորամասերում, ծաղիկներ խոնարել Արցախյան վերջին պատերազմում զոհված ինձարևների շատակ ավերժացնող հուշակոթողին, ինչպես նաև ծանոթացել ստորաբաժանումների ուսումնական և սոցիալ-կենցաղային պայմաններին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանձնարել է սեղմ ժանկետներում շտկել իր կողմից արձանագրված բոլոր տեղեկություններն ու բաստողումները։ Ստուգելու համար անձնակազմի մարտական պատրաստականությունը զորամիավորման տանկային և հրետանային ստորաբաժանումներին հայտարարվել է ՏԱԳՆԱՊ։Այցի ավարտին նախարար Կարապետյանը 44-օրյա պատերազմի մասնակից մի շարք զինծառայողների պարգևատրել արժեքավոր նվերներով։ Վերադաս ղեկավարներին հանձնարարել է առավել աչքի ընկած զինծառայողներին ներկայացնել պարգևատրման գերատեսչական մեդալներով։